Քաղաքականություն անհետ կորածների գերության մեջ գտնվողների խնդիրը շատ զգայուն ու ցավոտ թեմա է։ Մինչև 44-օրյա պատերազմը մարդու իրավունքների պաշտպանը ստանում էր բողոքներ դեռևս Արցախյան առաջի պատերազմի հետ կապված։ Վերջի 44-օրյա պատերազմից հետո մեր բողոքները շատացել են։ Մարդիկ տարբեր խնդիրներով են մոտենում մեզ, սկսած պատերազմի օրերին տեղեկություն ուղղակի չունեն իրենց հարազատների վերաբերյալ, որ ուղղություններով են մասնակցում մարտական գործողություններին, իրենց հարազատների առողջական վիճակի վերաբերյալ եւ այլ եւ այլ։ Մարտական գործողություններից հետո սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների ընթացքում եւ հետո արդեն մենք արձանագրել ենք մի շարք խնդիրներ։ Օրինակ, քաղաքացիները դիմելով պետական մարմիններին, այն մարմիններին, ովքեր ուղղակի պարտավորություն ունեն իրենց հարազատների ճակատագրերի վերաբերյալ ընտանիքների անդամների տեղեկություններ տրամադրելու, ոչ բավարար տեղեկություններ են տրամադրել կամ ընդհանրապես տեղեկություն չեն տրամադրել։ Մարդու իրավունքների պաշտպանը բազմիցս այս խնդրին անդրադարձել է, պաշտպանության նախարարության հետ մի շարք հնարություններ են եղել, գրագրությունից բացի նաև բանավոր ընթացակարգերով քաղաքացիները, երբ ներկայացել են մեր աշխատակազմ, իրանց խնդիրները անմիջապես մենք ներկայացրել ենք պաշտպանության նախարարության իրավասու ներկայացուցիչներին։ Մարդիկ մեզ դիմում են տարբեր հարցերով, օրինակ, կոնկրետ տեղեկություններ են տրամադրում, որ իրենց հարազատը, զինծառայողը մարտական գործողություններին մասնակցել է կոնկրետ ուղություններում, նրան տեսել են իրենց ծառայակիցները, գտնվել է կոնկրետ ժամին այս վայրում, այդ ամբողջ տեղեկությունը մենք հավաքագրել ենք, փոխանցել ենք պաշտպանության նախարարություն, պահանջել ենք մեզ տեղեկություններ տրամադրել, ուսումնասիրել այս փաստերը, կոնկրետ աշխատանքներ իրականացնել եւ մեզ տեղեկություններ տրամադրել, տեղեկություններ տրամադրել նաեւ ընտանիքի անդամներին, թե ինչ ճակատագրի, ինչ դրանից հետո ինչ նորություններ կա անձի ճակատագրի վերաբերյալ։ Նման հարցերը ինչքան նման են, այդքան էլ տարբեր են։ Անհետ կորածների հարցերը, նորից եմ ասում, շատ դեպքերում նույնացվում են եւ շատ դեպքերում տարբերվում են, կախված իրավիճակից։ Օրինակ, մենք մարդու իրավունքների պաշտպան իր զեկույցում անդրադարձել ենք մի շարք խնդիրների։ Մինչ դրանց անդրադառնալ ես կուզեի հատուկ նշել, որ այս ամենիչի բուն պատասխանատուն հանդիսանում է ադրբեջանական իշխանությունները։ Նրանք փաստացի արհեստական ձգձգում են պրոցեսը, գերիների ու անհետ կորածների ազատ արձակումը։ Դրանով հանդերձ մեր քաղաքացիների մոտ տպավորությունն է ստեղծվում, որ իր հարազատը գտնվում է գերության մեջ, նույնիսկ եթե որևէ տեղեկություն, որևէ հստակ ինֆորմացիա չկա, որ անձը գերության մեջ է, ընտանիքի մոտ ոչ ամիտ կասկածը ձևավորում, որ հնարավոր է գերության մեջ եւ լրացուցիչ տարապանքներ է պատճառում։ Սա ադրբեջանական իշխանությունների հատուկ քաղաքականությունն է, որպեսզի մեր հասարակությունում, արցախյան հասարակություն եւ հայ հասարակություն լրացուցիչ լարվածություն ստեղծի։ Մարդու իրավունքների պաշտպանը միջազգային հանրությանը, միջազգային ոչ կառավարական եւ կառավարական միջազգային կազմակերպություններին բազմիցս դիմել այս հարցերով, մեր աշխատանքի ամենօրյա հիմն բուն աշխատանքի հիմնական ուղղությունը սա է հանդիսանում։ Մեր աշխատակազմում գրեթե ամեն օր մենք ընդունում ենք անհետ կորածների հարազատներին, գերության մեջ գտնվող անձանց ընտանիքների անդամներին, նրանց հետ ամենօրյա ռեժիմով պարբերաբար կապը պահում ենք։ Այս հարցերում մենք համագործակցում ենք, համագործակցություն ուզում եմ հետագայում եւս անդրադառնալ, իթիվս այլնի համագործակցում ենք նաեւ բավականին արդյունավետ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան ներկայացության հետ։ Պարոն Եղան, դուք նշեցիք, որ գերատեսչությունների հետ եք նաեւ համագործակցում, ինչպես եք գնահատում հետաքրքիր այդ համագործակցությունը, որքանով է համակարգված։ Քանի որ ձեր խոսքում նաեւ դուք նշեցիք, որ հաղորդակցությունը կարծեք թե այնքան էլ արժեք չի հաջողվում։ Այո։ Բուն պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո մենք արձանագրել ենք պետական մարմինների միջև համագործակցության լուրջ խնդիրներ։ Սա մենք արձանագրել ենք նաեւ տարեկան հաղորդման։ 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների պատերազմական գործողությունների ընթացքում, ինչպես նաեւ ակտիվ մարտական գործողությունների ավարտից հետո, մյուս ամիսներին պետական իրավասու մարմինները պատշաճ չեն ապահովել բազմաթիվ զինծառայողների ճակատագրերի մասին նրանց հարազատների ժամանակին եւ անհրաժեշտ տեղեկություններ ստանալու իրավունքը։ Պաշտպանության նախարարի հրամանով ստեղծվել էր եւ գործում է
ունեցի 56.6 հաստիան գործող հանձնաժողովը, այդ հանձնաժողովը ընդունել է բազմաթիվ քաղաքացիների, անհետ կորածներ, գերության մեջ գտնվողներ եւ այլն եւ այլն։ Նրա հանձնաժողովի բուն ֆունկցիաներից մեկը եղել է նաեւ հարազատներին պաշտաշ տեղեկությունների տրամադրումը ճակատագրերի վերաբերյալ։ Մարդու իրավունքների պաշտպանը ստացել է բազմաթիվ բողոքներ այս հանձնաժողովի գործունեության վերաբերյալ։ Տեսեք, օրինակ, ստանում են գանգատներ, որ մարդիկ կոնկրետ տեղեկություններ են ներկայացնում հանձնաժողովին։ Անցնում է որոշակի ժամանակ, հանձնաժողովը պետք է իրականացնի աշխատանքներ և հարազատներին տրամադրի տեղեկություններ։ Սակայն նույնիսկ ամիսներ անց, մարդիկ նորից դիմելով հանձնաժողովին, ստանում են այն տեղեկությունը, որը իրենք նախապես արդեն իսկ հայտնել էին։ Հանձնաժողովը լրացուցիչ որևէ տեղեկություն մարդկանց չի հայտնում, որևէ ճակատագրի վերաբերյալ տեղեկություններ առկա չեն։ Ակտիվ մարտական գործողությունների ընթացքում նման տեղեկությունները, ճիշտ է, օբյեկտիվորեն հաճախ հնարավոր չի ձեռք բերել, սակայն երբեմն օրեր, նույնիսկ ամիսներ անց, պետական մարմինները քաղաքացիներին չեն տրամադրել հարազատների վերաբերյալ որևէ տեղեկություն, նույնիսկ չեն հայտել, թե ինչ որոնողական աշխատանքներ են իրականացվում, զինծառայողը որտեղ է մասնակցել մարտերին, վերջին անգամ որտեղ է եղել եւ այլն։ Սա այս վարքագիծը խիստ անթույլատրելի է։ Տեղեկություններ չտրամադրելը կամ տեղեկատվական վակուում ստեղծելը զինծառայողների ընտանիքների շարունակաբար հոգեկան տառապանքներ է պատճառում, հանրության շրջանում է լրացուցիչ լարվածություն է ստեղծում։ Մենք մի շարք բազմիցս նաև հրապարակային պաշտպանի տարեկան հաղորդման նշել ենք, որ համակարգված աշխատանքը պետական մարմինների զուտ շատ կարևոր է հասարակության լարվածությունը թոթափելու, մարդկանց ճակատագրի վերաբերյալ տեղեկություններ տրամադրելը անհետ կորածների և գերիների պետության ուղիղ պարտականությունն է։